Բարև ձեզ։ Եթերում կրկին AMJ News-ն է, կրկին ձեզ ենք ներկայացնում մոլորակի ամենաթեժ նորությունները։ Այսօր մեր եթերում։ Թրամփը Իրանի դեմ պատերազմը չի բացառել։ Տարօրինակ միջադեպ Արիզոնայում։ Աշխարհում մամուլի վիճակը վատացել է, Հայաստանում լավացել։ Ալեն Սիմոնյանի նկատմամբ վարույթ է հարուցվել։ ԱԱՀ-ից անհետացած նյութերի հարցով աշխատանքները կավարտվեն։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Նախագահ Դոնալդ Թրամփը չորեքշաբթի ասել է, որ եթե լրատվամիջոցները ավելի անկեղծ լինեին, նրա գործունեությունը պետության ղեկավարի պաշտոնում 15-25%-ով ավելի մեծ հավանության կարժանանար։ Եթե միանգամայն ծախուլ լրատվամիջոցները պակաս ծախուլ լինեին, ես 15%-ով ավելի հանրաճանաչ կլինեի հարցումների արդյունքում։ Ելնելով տնտեսությունում վիթխարի հաջողությունից, գուցե լավագույնը ողջ պատմության մեջ։ Իսկ եթե ծախուները իսկապես ազնիվ լինեին, ես 25%-ով ավելի popular կլինեի։ Այնուամենայնիվ, չնայած կեղծ լրատվամիջոցներին, մեզ մոտ ամեն բան հիանալի է ընթանում, Թվիտերում գրել է նախագահը։ Ամերիկացիների կողմից Թրամփի գործունեության հավանության վարկանիշը կազմում է 48%։ Այսպիսին են The Hill 30 մայիսի վերջին հրապարակած հարցման արդյունքները։ Մի քանի օրվա ընթացքում Իռլանդիայի Ատլանտյան ափին գտնվող Կլերի դքսության մեծ մասը վերածվել է հատուկ պահպանվող տարածքի, նախագահ Դոնալդ Թրամփի այցի հետ կապված։ Անվտանգության միջոցների տրամադրման ծախսերը կազմել են 10 միլիոն եվրո։ Սպիտակ տան ղեկավարը Լոնդոնից Շենեն միջազգային օդանավակայանը ժամանել չորեքշաբթի երեկոյան։ Նա պաշտոնական բանակցություններ կանցկացնի Իռլանդիայի վարչապետ Լիո Վարադկարի և արտաքին գործերի նախարար Սայմոն Քովենի հետ։ Դրանից հետո նախագահը կգնա Դումբեք, ափամերձ քաղաք, որտեղ երկու օր կհյուրընկալվի իրեն պատկանող հյուրանոցային համալիրում։ Եթե փոփոխվող իռլանդական եղանակը թույլ տա, նախագահը գոլֆ կխաղա դաշտերում, որոնց բարելավման համար նա ներդրել է սեփական միջոցները։ Ռուսաստանը և Միացյալ Նահանգները Սիրիայի հարցում դեռևս համաձայնության չեն եկել, բայց մայիսի 14-ին Սոչիում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ պետքարտուղար Մայքլ Պոմպեոյի արդյունավետ հանդիպումներից հետո բոլոր մակարդակներում շփումներ են ընթանում։ Այս մասին հայտարարել է Սիրիայի հարցով ամերիկացի հատուկ ներկայացուցիչ Ջեյմս Ջեֆրին Վաշինգտոնում։ «Մենք Սիրիայի հարցով Ռուսաստանի հետ բոլոր մակարդակներով շփումներ ունեցել ենք և ունենք. Այդ թվում երկու շաբաթ առաջ Սոչիում մեր կարծիքով արդյունավետ քննարկումներ եղան նախագահ Պուտինի և նախարար Լավրովի մակարդակով. Համաձայնություն չկա, չկա ոչ բանակցություններ, ոչ մանրամասներ, քանի որ բանակցություններ չկան, կան շարունակվող շփումներ», ասել է նա։ «Երկու կողմերն էլ այս հակամարտության քաղաքական լուծման կողմնակիցն են», ընդգծել է դիվանագետը։ «Սա կլինի աստիճանական գործընթաց, ինչպես նախատեսված է ՄԱԿ բանաձևով»։ Թրամփը չի բացառել Իրանի դեմ պատերազմը։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը չի բացառել Իրանի դեմ ռազմական գործողության հնարավորությունը։ Բրիտանիայում պետական այցով գտնվող ամերիկյան վարչակազմի ղեկավարն այս մասին հայտարարել է ITV հեռուստալիքի հետ հարցազրույցում։ «Նման հնարավորություն մշտապես կա. արդյոք ցանկանում եմ դա»։ «Ոչ, բայց նման հնարավորությունը մշտապես առկա է», ասել է նա, պատասխանելով այն հարցին, թե կարծում է արդյոք, որ ստիպված կլինի Իրանի դեմ ռազմական ուժ կիրառել։ Թրամփը հայտնել է, թե ինքը հնարավոր է համարում Իրանի նախագահ Հասան Ռոհանի հետ բանակցությունները։ «Այո, իհարկե, ես կնախընտրեի բանակցությունները», ասել է նա, ի պատասխան հարցին, «պատրաստ է արդյոք իրանցի գործընկերոջ հետ բանակցությունների»։ Նա վերջերս ասել էր, թե չի ցանկանում Միացյալ Նահանգների դեմ պատ կառուցել, նշել է Թրամփը, ավելելով, որ դրան հասնելու միակ հնարավորությունը երաշխավորելն է, որ Իրանի մոտ միջուկային զենք չի հայտնվել։ Նախագահը նաև խոսել է ընտրվելու իր հնարավորությունների մասին, ասել, թե դեմոկրատական կուսակցության քաղաքական գործիչների շրջանում չի տեսնում բավականաչափ տաղանդավոր մարդկանց, որոնք կարող են 2020 թվականի ընտրություններում նրա համար արժանի մրցակիցներ լինել։ «Ես այնտեղ ոչ ոքի չեմ տեսնում, ով կարող է ինձ ստիպել անհանգստանալ», ասել է Թրամփը, պատասխանելով հարցին այն մասին, թե արդյոք նա լուրջ մրցակիցներ ունի դեմոկրատների շրջանում։ «Այսպես ասեմ, նրանց թվում Ուինստոն Չերչիլ հաստատ չկա. չեմ ցանկանում զարգացնել այս միտքը, որովհետև շատերին դա կարող է տխրեցնել և տհաճորեն զարմացնել. Նրանց շրջանում չեմ տեսնում որևէ մեկի, ով կարող էր հաղթանակի հույս ունենալ»։ Թրամփը ընդգծել է, որ ներկա պահին նրա ձեռքում շատ
հաղթաթղթեր կան, որոնք թույլ կտան առաջիկա ընտրություններին ամերիկացի ընտրողների աջակցությունը ստանալ։ Հետաքննությունների դաշնային բյուրոն ունի տվյալների պահոց, որտեղ կա ավելի քան 640 միլիոն լուսանկար։ Այս մասին ասված է Կոնգրեսի գլխավոր վերահսկիչ, վերստուգիչ Մարնի կառավարության հաշվետվության վարչության հրապարական զեկույցում։ FBI-ի բաժինը, որը զբաղվում է դեմքերի ճանաչմամբ, այս պահին ունի որոնման հնարավորությամբ տվյալների պահոց, որը պարունակում է 641 միլիոն լուսանկար, այդ թվում տվյալներ 21 նահանգների վերաբերյալ, ասված է փաստաթղթում։ Կազմակերպությունը ըստ որում ընդգծում է, որ խոսքը վերաբերում է հենց առանձին լուսանկարներին, այլ ոչ թե մարդկանց թվին, որոնք դրանցում պատկերված են։ Տվյալները բերված են 2019 թվականի ապրիլի դրությամբ։ Պահոցը բաղկացած է ինչպես լուսանկարներից, որոնք վերցված են իր իսկ բյուրոյի արխիվից, այդ թվում լուսանկարներից, որոնք իրավապահ մարմիններն արել են կասկածյալներին ձերբակալելիս, այնպես էլ ներկայացված են նահանգների իշխանությունների և դաշնային կառավարության կողմից, օրինակ վարորդական վկայականների լուսանկարները։ Ալաբամա նահանգի խորհրդարանը հավանության է արժանացրել մի օրենք, ըստ որի անչափահասների նկատմամբ սեռական հանցագործությունների համար մեղադրվողները պարտավոր են քիմիական ամորձատման ենթարկվել նախքան բանտից դուրս գալը։ Եթե օրենքը ստորագրվի Մարսպետ KIV կողմից, ապա ուժի մեջ կմտնի 3 ամսվա ընթացքում։ Այդ դեպքում հանցագործները, որոնց զոհերը 14 տարեկանից ցածր երեխաներ են, կստանան պայմանական վաղաժամկետ ազատում, բայց միայն այն դեպքում, երբ նրանք ստանան անհրաժեշտ հորմոնալ թերապիա։ Որոշումը կտարածվի 21 տարեկանից բարձր դատապարտյալների վրա։ Հանրապետական պատգամավոր Սթիվ Հերցը, ով առաջարկել է օրինագիծը, կարծում է, որ քննադատվելու է իր անմարդկային վերաբերմունքի համար, բայց ձեր կարծիքով ինչ կարող է լինել ավելի անմարդկային, քան սեռական ոտնձգությունը փոքր երեխայի հանդեպ, ով չի կարող իրեն պաշտպանել։ Հրցի կարծիքով պեդոֆիլների ամորձատումը արդար պատիժ է, որը կարող է օգնել նվազեցնել այդպիսի հանցագործությունների թիվը պետությունում։ Տարօրինակ միջադեպ Արիզոնայում։ Համացանցում հայտնվել է Արիզոնայի անապատից 74-ամյա կնոջ տարօրինակ փրկարարական գործողությունը։ Զբոսաշրջիկը ճանապարհորդության ժամանակ ընկել է գլխի վնասվածք է ստացել, Ֆինիքսի հրշեջ ծառայության ներկայացի խոսքով կինը տուժած վիճակում կարողացել է հազանգել և հայտնել իր հետ կատարվածի մասին։ Դեպքի վայր ժամանած փրկարարները որոշել են ռիսկի չդիմել։ Տուժածի տեղափոխման համար փրկարարները ուղղաթիռ և հատուկ պատգարակ են օգտագործել, որը ամրացրել էին ճոպանով։ Սակայն թռիչքի ժամանակ ուժգին քամու հետևանքով պատգարակը սկսել է արագորեն պտտվել։ Փրկարար ծառայության ղեկավար Ռաբ Մակդելի խոսքով սովորաբար պատգարակի պտտումը կասեցնելու համար հատուկ ճոպաններ են կիրառվում, որը սակայն այս դեպքում չի աշխատել։ Կինը այլ վնասվածքներ չի ստացել, միայն գլխապտույտ է ունեցել։ Նրան տեղափոխել են հիվանդանոց և վիրահատել են, ըստ բժիշկների կյանքին վտանգ չի սպառնում։ Lamborghini մակնիշի մեքենայի անչափահաս վարորդը ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխվել է հիվանդանոց, երբ Calabasas-ում վթարի է ենթարկվել շքեղ սպորտային մեքենայով։ Կալիֆոռնիայի ճանապարհային ոստիկանության փոխանցմամբ դեպքը տեղի ունեցել 3 երեկոյան Las Virgenes և Muro փողոցների խաչմերուկում։ Վիրավոր վարորդին հիվանդանոց են տեղափոխել ուղղաթիռով, ըստ բժիշկների նրա կյանքը վտանգի տակ է։ Մոտ $200,000 արժեղության մեքենան բախվել է ծառին, ապա հայտնվել հանդիպակաց ուղեգոտում։ Աչմերուկը տևական ժամանակով փակվել է հետաքննության համար, սակայն ավելի ուշ վերաբացվել է։ Կամեթիկատ նահանգում բնակելի մի տան վրա պլաներ է ընկել, օդաչուն հրաշքով է կենթանի մնացել և միայն թեթև կերծվածքներ է ստացել։ Պլաները ճեղքել է տան տանիքը և կիսով չափ հայտնվել ներսում։ Վթարի պահին տանը 3 մարդ է եղել, որոնք չեն տուժել։ Հրշեջ ծառայության փոխանցմամբ սարքը թռել էր Դենվերի շրջանային օդանավակայանից, թռիչքի ժամանակ անսարքություններ են առաջացել և օդաչուն հարկադրված է եղել վթարային բայրեջք կատարել։ Ներկայումս քննություն է ընթանում պարզելու վթարի բոլոր հանգամանքները։ Լոնգ Բիչում ոստիկանական հետապնդումը ավարտվել է խոշոր վթարով։
Երկու անձի տեղափոխել են հիվանդանոց։ Իրավապանների կողմից հետապնդվող անձը Սաութ Լոս Անջելեսում կեսգիշերին վթարվել է, երբ վարորդը դուրս է եկել Լոնգ Բիչի թիվ 710 մայրուղի 6-րդ փողոցի և Լոնգ Բիչ բուլվարի խաչմերուկում բախվել է ամենագնացին։ Ժամանած փրկարարները կտրել են մեքենայի դռները տուժածներին դուրս բերելու համար, նրանց տեղափոխել են հիվանդանոց։ Մեքենայի վարորդին ձերբակալել են, նա 19-ամյա Լեո Օրտիսն է, ով մեքենան ալկոհոլի ազդեցության տակ է վարել։ Նրա համար $100,000 գրավ է նշանակվել։ Ոստիկանությունը նշում է, որ առավոտյան խաչմերուկը փակ է եղել վթարի, հետաքննության և մաքրման համար։ Նախկին ոստիկանին կալանավորել են անգործության համար։ Ֆլորիդայում կալանավորել են նախկին ոստիկան Սքատ Փիթերսոնին, որին մեղադրում են 17 մարդու կյանք խլած հրաձգության ժամանակ անգործության և անցավոր անփոթության մեջ։ Նախկին իրավապահին նաև մեղադրանքի առաջադրվել կեղծ ցուցմունքներ տալու մեջ։ Դատախազության վարկածի համաձայն Broward County շերիֆի 56-ամյա նախկին օգնականը որևէ գործողություն չի ձեռնարկել, որ մեղմացնի զանգվածային սպանդի հետևանքները։ Ֆլորիդայի իրավապահ մարմինների դեպարտամենտի ղեկավարի խոսքով որևէ արդարացում չկա Փիթերսոնի գործողություններին և որևէ կասկած չկա, որ նրա անփոթությունը մարդկային կյանքեր է արժեցել։ Ոստիկանը հրաժարվել էր սպանդի ժամանակ պարզել կրակոցների բնույթը փախուստի էր դիմել դեպքի վարից ամենաթեժ պահին, իսկ ժամանած հատուկ ջոկատայիններին հորդորել էր հեռու մնալ ուսումնական հաստատությունից իրենց կյանքը չվտանգելու համար։ Սքատ Փիթերսոնի պարտականությունն էր պահպանել Փարքլենդի դպրոցի անվտանգությունը։ Այս տարվա փետրվարին նրան պարզապես հեռացրել էին զբաղեցրած պաշտոնից, իսկ այժմ նա տևական ազատազրկման է դատապարտվելու իր հանցագործությունների համար։ Ֆլորիդա նահանգի Փարքլենդի դպրոցում ողբերգությունը տեղի էր ունեցել անցած տարվա փետրվարի 14-ին։ 19-ամյա Նիկոլաս Կրուզը կրակ էր բացել դպրոցում, սպանելով 17 մարդու։ Կրուզին ավելի վաղ հեռացրել էին Փարքլենդի դպրոցից կարգապահական խախտումների համար։ Սպանդից հետո ոստիկաններին հաջողվել էր ձերբակալել նրան, այժմ նա կալանավորված է, սպասում է իր դատաքննությանը։ Կհանդիպենք գովազդային ընդմիջումից հետո և կծանոթանանք հայաստանյան և միջազգային նորություններին։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Glendale-ում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զերծված գներով։ Այս ամսվա ընթացքում աչքերի ստուգման արժեքը $50 է։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ում։ Այս սարքավորմամբ ձեր աչքերը ստուգելու դեպքում ակնոցը ձեռք կբերեք սկսած $40-ից։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու Trimax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy, judgment, tax lien, student loan, medical collection and more. Կրեդիտից բացի կատարվում են նաև նոթարի և ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։ Ուշադրություն, վաճառվում է 2006 թվականի արտադրության Ford Magnishi Van կահավորված կարպետ, կահույք, գորգ լվանալու սարքավորումներով, մեքենան ամբողջովին վերանորոգված է։ Մանրամասների համար զանգահարել 818-585-95-97 հեռախոսահամարով։
Ճանաչված բժիշկ PhD Հենրի Քանգի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Վերջին տասնամյակում ողջ աշխարհում ազատ մամուլի հետ կապված իրավիճակը վատթարացել է, բայց Հայաստանը դարձել է ամենահուսադրող օրինակներից մեկը։ Այս մասին ասվում է Freedom House-ի զեկույցում։ Վերջին 2 տարում դեմոկրատական առաջընթացի առավել հուսադրող օրինակներն են Եթովպիան, Մալայզիան, Հայաստանը, Էկվադորը եւ Գամբիան, եւ գրեթե բոլորը ցուցադրել են զուգահեռ հաջողություններ նաեւ մեդիա միջավայրում։ Զեկույցի համաձայն անցած տարի Հայաստանը հասել է անհամեմատ ավելի մեծ առաջընթացի դեմոկրատական զարգացման ճանապարհին, իսկ բողոքները հանգեցրել են նոր ընտրությունների եւ նոր բարեփոխիչ կառավարության։ Կառավարությունների համար երաշխավորություններում Freedom House-ը նշում է, որ երկրները պետք է հատուկ ցանցեր պահեն, որպես ռեպրեսիվ միջավայրում այլընտրանք արտահայտման ազատության համար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան այսօր հունիսի 5-ին լրագրողների հետ ճեպազրույցում կրկին խոսել է այն ուժերի մասին, որոնք ըստ վարչապետի փորձում են դավադրության միջոցով պատերազմ հրահրել եւ հողեր հանձնել։ Վարչապետը նշել է, որ այդ մասին արդեն բարձրաձայնել է Գորիսում տեղի ունեցած նախընտրական հավաքի ժամանակ։ Դա աննախադեպ երևույթ է եղել եւ Արցախի եւ Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարության հետ մի քանի անգամ հանդիպումներ են ունեցել եւ ներկայացրել Արցախի հարցի լուծման վերաբերյալ իմ տեսլականը։ Ես հետաքրքրվել եմ իմ առաջարկած տեսլականի հետ կապված պրետենզիաներ կա, համաձայն են այս տեսլականի հետ, թե համաձայն չեն, եւ պարզվել է, որ բոլորը համաձայն են դրա հետ, ասել է Փաշինյանը։ Նա նաեւ նշեց, որ ինքն է Արցախի հարցի բանակցային գործընթացի վերաբերյալ փաստաթղթերը փոխանցել Արցախի իշխանություններին։ Վարչապետի խոսքերով նրանք դրանից առաջ տեղյակ չեն եղել, թե ինչ է բանակցվել։ Բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովը ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանի նկատմամբ վարույթ է հարուցել։ Այս մասին հայտնում են հանձնաժողովից։ Վարույթը հարուցվել է փաստերի ստուգման հարթակի կեղծ տվյալներ Ալեն Սիմոնյանի հայտարարագրում հրապարակման հիման վրա, որով հետաքննություն էր ներկայացվել Ալեն Սիմոնյանի կողմից ներկայացված հայտարարագրերում առկա կեղծ տվյալների եւ անճշտությունների մասին։ Հարուցվել է վարչական իրավախախտման վերաբերյալ գործի վարույթ։ Նշենք, որ փաստերի ստուգման հարթակը տեղեկություն էր տարածել, որ Սիմոնյանը մոտ $25,000 հարստացել է, իսկ այդ տվյալները կեղծ են ներկայացվել հայտարարագրերում։ ԱԱՀ-ից անհետացած նյութերի հարցով աշխատանքները կավարտվեն։ Մարտի 1-ի գործը գտնվում է հատուկ հնչական ծառայության վարույթում, իսկ ազգային անվտանգության ծառայությունը ավելի ինֆորմացիա չի հայտնում։ Ազգային ժողովին լրագրողներին այդ մասին ասել է ԱԱՀ տնօրեն Արթուր Վանեցյանը, անդրադառնալով փաստին, որ մարտի 1-ի գործով 10 անձանց սպանությունների գործով առաջին ձերբակալությունն է տեղի ունեցել, իսկ ձերբակալվածը ոստիկանության զորքերի հրամանատարի նախկին տեղակալ Եղան Պետրոսյանն է, ով կասկածվում է հրազենի գործադրմամբ Զաքար Հովանեսյանին դիտավորությամբ կյանքից զրկելու մեջ, բայց նաև հավաստիացնում է, որ հատուկ հնչական ծառայությունը եւ ԱԱՀ օպերատիվ մարմինները միմյանց հետ համագործակցելով իրականացնում են ամեն ինչ, որ բացահայտեն մարտի 1-ի գործն ամբողջությամբ, ասաց Վանեցյանը։ Հարցին, թե եղած ինֆորմացիան եւ ապացուցողական բազան հնարավորություն տալիս է, որ բոլոր 10 սպանությունները բացահայտվեն, տնօրենը պատասխանեց. Ես կանխատեսումներով չեմ կարող զբաղվել, կլինեն փաստեր, կլինեն բացահայտումներ, դրա մասին կտեղեկացվի։ Հարցին, թե ԱԱՀ-ից անհետացած նյութեր արդյոք վերաբերում էին նաև մարտի 1-ին և արդյոք այդ փաստով քրգործ հարուցվել են, նա պատասխանեց, քրեական գործ չի հարուցվել, որովհետև դա յուրահատկություններ պարունակող գործ է, որը պետք է ամբողջությամբ բացահայտվի, որպիսի որևէ կասկած որևէ մեկի մոտ չմնա, որ մենք փորձել ենք կոծկել այդ փաստաթղթերի անհետացումը կամ
այդ անհետացման հետ կապված ինչ-ինչ գործեր չեն բացահայտվի։ Ուղղակի շատ մեծ ծավալի աշխատանք է տարվում ԱԱՀ տեսչական և ներքին անվտանգության վարչության կողմից, բայց կարծում եմ առաջիկայում կավարտվի և կփոխանցվի քնչական մարմին, որը կորոշի գլխավոր դատախազը, և քնչական մարմինը հետագայում պարզաբանումներ կտա։ Վանեցյանը նաև հավելեց, որ իհարկե գիտի, թե դրանք ինչ նյութեր են։ Ռուսաստանի ոստիկանության անվտանգության դաշնային ծառայության և Ռոսգվարդիայի աշխատակիցները նախկին հատուկ ջոկատային Նիկիտա Բելյանկինի սպանության գործի շրջանակում ձերբակալել են 27 տարեկան Նարեկ Ստեփանյանին, 41 տարեկան Սուրեն Մարկոսյանին և 42 տարեկան Սերգեյ Խոջայևին։ Հայաստանի դեսպանատունը դիմել է Բելյանկինի հարազատներին, նշելով, որ մեղավորները կպատժվեն։ Քննության նախնական տվյալների համաձայն հունիսի 1-ի երեկոյան Նիկիտա Բելյանկինը ընկերուհու հետ զբոսնելու ընթացքում տեսել է, որ Beer House գարեջրատան մոտ երկու խումբ մարդիկ կռվում են իրար հետ և որոշել է միջամտել։ Նիկիտան գազային ատրճանակից մի քանի նախազգուշական կրակոց է արձակել, բայց նրան հարվածել են դանակով։ Մահացու հարվածը եղել է սրտի հատվածում։ Ճապոնիայի ոստիկանությունը արգրավել է երկրի պատմության մեջ թմրանյութերի խոշորագույն խմբականակը մոտ 1 տոննա կշռով։ Այն ծովով տեղափոխվել է Իձու թերակղզու ափ Հոնսյու կղզու կենտրոնական մաս։ Սև շուկայում այդ բեռը կարող է մոտ $556 միլիոն արժենալ։ Ոստիկանության տեղեկություններով միջադեպի հետ կապված մի քանի օրվա ընթացքում 7 մարդ էլ կալանավորվել է, այդ թվում Չինաստանի քաղաքացիներ։ Նրանք բոլորը հերքում են իրենց առնչությունը մաքսանենգությանը։ Քննությունը կարծում է, որ թմրանյութերը տեղափոխվել են Հոնգ-Կոնգից։ Ներկայումս շփումներ են հաստատվում միջազգային գանգստերական խմբերի և ճապոնական յակուզա միավորումների միջև, որոնք պատվիրել են բռնագրված խմբականակը։ 2018-ին Ճապոնիայում արգրավվել էր մոտ 1.1 տոննա մաքսանենգ թմրանյութ։ Ներկայիս խմբականակը գրեթե համապատասխանում է այդ ծավալին։ Նորմանդիայում դաշնակից զորքերի ափանման 75-ամյակին նվիրված միջոցառումների շրջանակում 94-ամյա և 95-ամյա երկու վետերաններ կրկնել են իրենց դեսանտային թռիչքը պարաշուտով։ 94-ամյա Ջան Հաթոնը և 95-ամյա Հերի Ռիդը իրենց թռիչքը իրականացրել են 280 այլ դեսանտայինների հետ Սանրվիլում։ Երկի պետական թատրոնի տնօրենին մեղադրում են յուրացման մեջ։ Ոստիկանությունում ստացված տեղեկությունների հիման վրա նախապատրաստված նյութերով բացահայտվել է Հայաստանի Երկի պետական թատրոնի նախկին տնօրինի ապօրինությունները։ Մասնավորապես պարզվել է, որ ըստ նախնական տվյալների հաստատության նախկին տնօրեն Ասատուր Ասատրյանը 1998-ից 2019 թվականներին առանձնապես խոշոր չափերի հափշտակություն կատարելու միասնական դիտավորությամբ իր պաշտոնյական դիրքն օգտագործելով Երկի պետական թատրոնի պատկանող Երևանի Խանջյան փողոցի շենքի տարբեր աշխատասենյակներ առանց պայմանագրերի և որոշ դեպքերում նաև պայմանագրերով ապօրինի վարձակահության է հանձնել տարբեր ֆիզիկական և իրավաբանական անձանց։ Վարձակահությունից կանխիկ եղանակով ստացված գումարները չեն մուտքագրվել կազմակերպության բյուջե և յուրացվել են։ Քննությանն այս պահին հայտնի տվյալներով պաշտոնատար անձը ընդհանուր առմամբ յուրացրել է առանձնապես խոշոր չափերի շուրջ $41.8 միլիոն, որը հավասար է $85,000. Արարևույթ հանցագործության փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, որն ուղարկվել է քնչական մարմին նախաքննության։ Forbes ամսագիրը հրապարակել է ամենահարուստ կանանց վարկանշային աղյուսակը, որում երկու հայուհի կա։ 80 կանանց ցուցակը երկրորդ տարին անընդմեջ գլխավորում է American Builders and Contractors Supply ընկերության հիմնադիրներից մեկը Դայան Հենդրիքսը, որը անցած տարի իր կարողությունը $21 միլիարդ էր ավելացրել։ Հայուհի Caroline Rafaelian-ը զբաղեցրել է 42-րդ հորիզոնականը։ Նրա կարողությունը գնահատվում է $520 միլիոն։ Նա Alex St. Annie ոսկերչական բրենդի հիմնադիրն է։
Reality show-ի աստղ Kim Kardashian-ը զբաղեցրել է 57-րդ տեղը 370 միլիոն դոլար կարողությամբ։ Նրա եկամտի մեծ մասը ապահովում են կոսմետիկական KKW Beauty ընկերությունը, որի վաճառքի ծավալները անցած տարի կազմել են ավելի քան 100 միլիոն դոլար։ Վարկանիշային աղյուսակի մասնակիցների տարիքը 21-ից 92 է և նրանց ընդհանուր կարողությունը կազմում է 81.3 միլիարդ դոլար։ Գրեթե կեսը 38 կանայք ապրում են Կալիֆոռնիայում, 19 ծնվել է Ամերիկայից դուրս, Բիրմայից մինչև Բարբադոս։ Իսկական սպան Սուդանում ավելի քան 100 մարդ է զոհվել Սուդանի Հարթում մայրաքաղաքում բանակային ուժերի կողմից ընդդիմության վրանային ճամբարի ցրման հետևանքով։ Նշվում է, որ տասնյակ մարմիններ են հայտնաբերվել Հարթումի մերձակայքով հոսող Նեղոս գետում։ Սուդանի բանակը հունիսի 3-ի վաղ առավոտյան Հարթումի կենտրոնում Պաշտպանության նախարարության շենքի համալիրի մերձակա հրապարակում ձեռնամուխ է եղել վրանային ճամբարը ցրելուն։ Հաղորդվել է, որ ակտիվորեն հրազան է կիրառվել։ Անվտանգության ուժերը փակել են Հարթումի բոլոր կենտրոնական փողոցները և հրապարակի մատույցները։ Վրանային ճամբարի ցրումից անմիջապես Սուդանի արմիությունների միավորում առաջատար ընդդիմադիր շարժումը կոչ է արել երկրի բնակիչներին քաղաքացիական անհնազանդության ակցիաներ սկսել։ Սուդանում զինվորական հեղաշրջում է տեղի ունեցել ապրիլի 11-ին, 4-ամսյա ժողովրդական բողոքների ֆոնին։ Նախագահ Օմար ալ-Բաշիրը հեռացվել է իշխանությունից, իսկ ավելի ուշ բանտարկվել։ Իշխանությունը իր ձեռքն է վերցրել բանակի կողմից ձևավորված անցումային ռազմական խորհուրդը, որը հայտարարել է 2 տարվա ընթացքում երկրի ղեկավարությունը ընտրված իշխանություններին հանձնելու մտադրության մասին։ Սակայն ժողովրդական բողոքները, չնայած զինվորականների խոստումներին, չեն հանդարտվում։ Բողոքավորները պահանջում են անհապաղ ձևավորել քաղաքացիական կառավարման մարմին և նրան հանձնել իշխանական բոլոր լիազորությունները։ Մեր եթերաժամը սպառվեց, մենք ձեզ հետ կլինենք վաղը մեր սովորական ժամին։